Ծաղկաձորյան հով երեկոներն օգոստոսի 10-ից 15-ը խոստանում են լինել ավելի ջերմ ու արվեստով լի։ 5 օր այս քաղաքի փողոցներում ու գլխավոր հրապարակում կհանդիպեք հատուկ հանդերձանքով ու շպարով արտիստների։ Նրանք Մնջախաղի միջազգային փառատոնի մասնակիցներն են։ Յոթ երկիր է մասնակցում հայկական փառատոնին։ Բոլոր ներկայացումներն ու արտիստները միջազգային այլ փառատոներում արժանացել են ժյուրիի ու հանդիսականի բարձր գնահատականին։ Մասնակիցներն առաջին անգամ են հանդիպում ու մեր երկրում։ Երկու տարի բանակցել եմ ռեժիսորիս հետ, որպեսզի մասնակցեմ այս փառատոնին։ Մասնակիցներից ոչ մեկի խաղը չեմ տեսել, բայց չեմ կասկածում, որ ընդգրկված են լավագույնները։ Դեռ ոչ մեկին չենք տեսել, առաջի օրն է։ Հուսով եմ, որ բոլորն գեղեցիկ ելույթ կունենան։ Մնջախաղի միջազգային փառատոնի բացմանը բոլոր մասնակիցները էտյուդներ ներկայացրին։ Ճապոնացի արտիստը նախապատրաստում է մեզ ոչ այս երեկո, բայց հաջորդ օրերին իր ներկայացման մեջ Արամ Խաչատրյան է հնչելու։ Շատ եմ սիրում Արամ Խաչատրյանի երաժշտությունը, այդ պատճառով որոշեցի իմ ներկայացման մեջ օգտագործել հայ կոմպոզիտորի գործերից։ Երաժշտությունից բացի ես կարիք չունեմ խոսքի ու լեզվի, ես միմ արտիստ եմ։ Դանիացի զույգը պատրաստվում է բեմ բարձրանալ։ Ներկայացնելու է փիլիսոփայական թեմա, նկարիչը նկարում է իրականությունից դուրս մեկ այլ իրականություն, իսկ արտիստները փորձելու են հանդիսականին տեղափոխել հենց այդ իրականություն։ Երբ իրականությունը տաղտկալի է դառնում, մարդը մեկ այլ իրականության կարիքն է զգում։ Մենք ցույց ենք տալիս, որ այն կա ու ավելի իրական է, քան մեր ներկա։ Մնջախաղի փառատոնը հավասար հարթակ է հայ և օտարազգի արտիստների համար, նաև որոշ առումով ստուգատես համեմատվելու հնարավորություն։ Չերտին մեծ տոնա, սփումը շատ կարևոր է, որովհետև սփումը նույնիսկ լեզու չի ճանաչում։ Երբ որ մեր գաղափարը իրականություն դառնա, մենք կարողանանք տարածվել նաև մյուս մարզերում կամ այստեղ Ծաղկաձորից մոտակա գոնե քաղաքներում հնարավորություն ունենանք ցուցադրություններ անել, ապա տարածքը կբավականացնի։ Փառատոնը կրում է Լեոնիդ Ենգիբարյանի անունը։ Արդեն մի քանի օր Ծաղկաձորի հրապարակում պատրաստվում է այն տեղը, որտեղ տեղադրվելու է Լեոնիդ Ենգիբարյանի արձանը։ Օգոստոսի 13-ին Լեոնիդ Ենգիբարյանի արձանը կլինի հենց այստեղ, ու այդ ժամանակվանից Մնջախաղի միջազգային փառատոնը հաստատ կդառնա Ծաղկաձորյան։ Հայ արտիստները հատուկ փառատոնի համար պատրաստել են Ենգիբարյանի ամենահայտնի համարներից։ Բոլորի ցանկությունն է, որ հերթական փորձը հաջող լինի։ Նաիրա Փայտյան, Հարություն Տոլանյան, Լրաբեր, Ծաղկաձոր։